Երկրորդ առաջ Երևանի քաղաքապետ Տիգրան Ավինյանը դուրս է եկել մայրաքաղաքի կենտրոն շրջայցի։ Շրջայցի պատճառը մայրաքաղաքի տարբեր հատվածներում մեքենաների վրա փակցված գովազդային պաստառներն են, որոնք անօրինական են։ Քաղաքապետարանն արգելել է, սակայն տարբեր տնտեսվարողներ, մասնավոր անհատներ շարունակում են անօրինական կերպով պաստառներ փակցնել մեքենաների վրա, դրանք կայանելով քաղաքի կենտրոնում, զբաղեցնելով կայանատեղիները, այդպիսով տուրիստական ծառայություններ փորձելով մատուցել քաղաքացիներին։ Ականատեսները մեզ ասացին, որ Ավինյանի շրջայցից րոպեներ առաջ այս տարածքի տուրիստական ծառայություններ մատուցող վարորդները կամ տնտեսվարողները իմացել են քաղաքապետի այցի մասին և անմիջապես հեռացրել են պաստառները իրենց մեքենաների վրայից։ Թեպետ քաղաքապետարանից մեզ ասացին, որ Ավինյանը կարողացել է ֆիքսել որոշ դեպքեր և քաղաքապետարանը նաև վարչական պատասխանատվությանը ենթարկել այդ տնտեսվարողներին կամ վարորդներին։ Մենք հիմա կփորձենք նաև հասկանալ, թե ինչ է կատարվում տարածքում, ինչու են նորից վարորդները փակցրել այդ պաստառները մեքենաների վրա, ինչպես նաև կխոսենք քաղաքապետարանի համապատասխան պաշտոնյայի հետ։ Երկու օր առաջ Տիգրան Ավինյանը այստեղ շրջայց է կատարել այս պաստառների հետ կապված։ Դուք տեսել եք իրեն։ Ասացին, որ տուգանդել են այստեղ, որտեղ չի թույլատրվում պաստառներ փակցնել։ Տուգանքի մասին բան չենք լսել, բայց քիչի թույլատրում։ Դե քաղաքապետարանը որոշում ունի և հունվարի 1-ից հետո նաև ծանոցել են ձեզպես վարորդներին կամ տնտեսվարողներին, որ այստեղ չի կարելի կայանել քաղաքի կենտրոնում և պաստառներ փակցնել, որոշները նաև տուգանել են։ Այսինքն որտեղ պետք է կայանեն, որտեղ դրա համար նաև հատուկ հատկացված տեղ կա ու մեքենաների վրա պաստառներ չկարելի։ Հատուկ գալիս է այդ տեղը, հա։ Գիտեմ, ձեզ քաղաքապետարանից երբևէ անհանգստացրել են այս հարցով։ Մեզ ինձի որ չեն անհանգստացրել, բայց տեղյակ եմ տես խոսակցությունների մասին, բայց ինչ որ մնաց հատուկ տեղ տուրիստ այն իմանա գալի, չի գալու գումի բազալը, չէ՞ էլի, որ այդ հանդես չի առնի կամ եսի ինչ անի։ Դե նպատակը նաև քաղաքը բեռնաթափելն է ու այս գովազդային այս պաստառները օրինական տեսքի բերելն է։ Նախ բեռ չենք, եթե իրանք մտածում են մենք քաղաքում բեռ ենք ուզում բեռնաթափեն, թող իրանք իրաց բեռնաթափեն։ Մենք քաղաքում աշխատում ենք ակուրատի, կուլտուրական, մեր ընտանիքները պահում ենք, այդքան բացառում։ Դուք անհատ վարորդ եք, թե ինչ-որ կազմակերպություն է գրանցված տնտեսվարող։ Դուք ձեր մեքենայով ուղղակի այս պաստառներով, իսկ ո՞նց է ընդհանուր գործ լինում այս սեզոնին։ Ընդհանրապես գործ չկա։ Ինչին գործ լինի։ Երգիրը ի՞նչ է մնացել, որ գործ լինի։ Երգիր ունենք, այսքան բանա։ Երկու օր մանեստալի պրծավ։ Երկու օր առաջ Տիգրան Ավինյանը այստեղ շրջայցա կատարել, ասացին նաև որոշներին տուգանել են այս պաստառների համար մեքենաների։ Ես ոչ մի ինտերվյու չեմ տալիս տանը։ Բայց ձեզ տուգանել են։ Իսկ տեղյակ եք, որ Թոմասի այդ մասի մտածի, որ 160 000 ես փող եմ ուծում տարեկան, մարդկա ոչ մի բան չի ուծում, որտեղ որ գծած չի գնում այնտեղ կանում, եղավ։ Բայց այս պաստառներ հետ կապված կարծեմ օրենք են հանել, որ խստացրել են։ Հանել, բերեն տան ձերքս, ես կմուծեմ։ Ոնց որ օրենք հանեցին 160 000-ի համար, հենց էլ դա թող հանեն, բերեն կմուծեմ։ Պարոն Արաքելյան, ինչ չափարոշիչներ են սահմանված այս տուրիստական մեքենաների վրա տեղադրված գովազդների մասով և քաղաքապետարանը այս ուղղությամբ ինչ քայլեր է ձեռնարկել և այժմ էլ ձեռնարկում։ Տեսեք, նախ ուզում եմ ասեմ, որ տրանսպորտային միջոցների վրա գովազդ տեղադրելու կարգը սահմանում է կառավարությունը։ Իսկան լիազորությունը ավականում չի վերապրված, չափարոշիչների կանոնները սահմանված են կառավարության 2137 որոշումով։ Այնտեղ տարբեր կետեր կան, հիմնականում առնչվում է, որ տրանսպորտային միջոցի կողային հատվածներում պետք է լինի, այսինքն ապակիների վրա նախ պետք է չլինի, լուսարձակների վրա պետք է չլինի, այնտեղ տարբեր կետեր կան, հա, ու կանոնը սահմանվել է կառավարության որոշումով։ Մեզ հետ զրույցում իհարկե վարորդները բոլորը չէ, որ ցանկություն հայտնեցին խոսելու, որոշները նաև ագրեսիվ էին տրամադրված, ինչը գուցե նաև բնական է, բայց նրանք, ովքեր խոսեցին, ասացին, որ թող Տիգրան Ավինյանը այլ խնդիրներով զբաղվի, թող մենք 160 000 դրամը վճարում ենք, կանգնում ենք այստեղ ու այլի նման բաներ։ Հիմա դուք իրենց հետ խոսել եք, զրուցել եք կամ տեղեկացրել եք, որ իրենք օրենք են խախտում և պետք է վերանայեն իրենց այս գործունեության ձևը։ Նախ ուզում եմ ասեմ, որ գովազդին առնչվող խնդրի հետ իրանց հետ հանդիպել ենք, իհարկե մեծ մասի հետ, և ստեղ տեղում ենք հանդիպել, և քաղաքապետարանում ենք հանդիպել,
իրենց բոլորին տեղեկացվել է կառավարության որոշման մասին, որը որ կանոնակարգվում է տրանսպորտային միջոցների վրա գովազ տեղադրելու կարգը, ինչպես նաև տրվել է տարբերակներ, առաջարկներ մեր կողմից, էսքիզային առաջարկներ, թե մոտավոր ինչ ձևով կարող է լինի արտաքին գովազդը։ Իհարկե եղել են նաև քննարկումներ իրանց կանգնելու տեղի հետ կապված, որը մեր վարչության հետ չի եղել, ուշարձության հետ է եղել, բայց առաջարկներ եղել են նաև։ Կանգնելու տեղը ձեզ չի հետաքրքրում այս թեմայով։ Տեսեք, դրանով ուղղակի մեր վարչությունը չի զբաղվում, հիմա հնարավոր է ես չկարողանամ ճիշտ ինֆորմացիա ներկայացնեմ, դրա համար ճիշտ կլինի հասկանանք մեր ձեր բլոկով այն ինչ որ մենք հիմա տեսնում ենք ամբողջությամբ օրենքի խախտումը պետերինում թե կա ինչ որ կետ, որով կարող են իրենք արդարանալ արտաքին գովազդին վերաբերվող այս պայն տեղադրված պաստառները, այո, կառավարության որոշման կանոններով չեն, կանոններից դուրս։ Հետևաբար դուք ինչ կարելի եք ձեռնարկում այս խնդիրը վերացնելու համար ուղղությամբ։ Հասկացա, մենք հանդիպել ենք մի քանի անգամ իրենց հետ, ինչպես ասացի, եղել են դեպքեր, որ ապամոնտաժել ենք, այսինքն այդ գովազդները հանել ենք վրաներից, հիմա այս պահին նորից պետք է հանդիպում կազմակերպվի, էլի տարբերակներ առաջարկվի, քննարկվի, որպեսզի իրենք կարողանան ունենալ այն արտաքին գովազդը, բայց բնականաբար կանոնների սահմաններում։ Իրենք ինչ որ գումար վճարում են այս գործունեության համար, թե ամբողջությամբ ազատ է թողնված։ Եթե արտաքին գովազդի տեղադրումը լինի կանոններով, այսինքն արդեն ավականու որոշմամբ սահմանվում է, թե ինչ ձևով կարող են դիմել, ընդ որում հիմա ես կարող եմ ասել, որ տրանսպորտային միջոցի վրա գովազդ տեղադրելու համար տրանսպորտային միջոցի սեփականատերը կարող են դիմել և Երևանի քաղաքապետարան և որևէ վարչական շրջան։ Բնականաբար ներկայացնեն ուրվանկարները, հաստատվելու պարագայում ստանան տեղադրման թույլտվություն, որից հետո տեղադրեն արտաքին գովազդները և բնականաբար մուծեն օրենքով ավականու որոշումով դրուքաչափերին համապատասխան արտաքին գովազդի տեղադրման տեղական դուրքը։ Հիմա դուք իրենց տեղեկացրել եք այդ մասին, իրենք ինչ են ասել և ինչու մինչ այս պահը այս խնդիրը չի լուծվում, ինչու են իրենք շարունակում մնալ այս կարգավիճակում այստեղ։ Տեսեք, տարբեր են պատճառները, այսինքն հիմնական պատճառը, որ այն կանոնները, որ սահմանված է կառավարության որոշումը, որոշի համար իրանց համար որոշակի ընդունելի չի, այսինքն այդ չափերը կամ այդ տրամաբանությունը։ Հիմա այս պահին քննարկում պետք է նորից լինի, որպեսզի կարողանանք հասկանանք հարցի լուծումը։ Կարող է քաղաքապետարանը իզորու չէ կամ չունի լծակ ազդելու նրանց վրա։ Տեսեք, իզորու է, լծակները կան, կանոնների փոփոխության վերաբերյալ, եթե մենք գիտենք, որ կարելի է ինչ-որ կանոն փոխել, բնականաբար պետք է դիմենք կառավարությանը, այսինքն որոշումը կառավարության որոշումը։ Բայց այս պահին գործող կանոններով մենք տարբերակներ առաջարկել ենք ու էլի կառաջարկենք։ Միայն առաջարկում եք, թե պարտադրում եք, որովհետև ստացվում է, որ ձեր առաջարկները իրենք անտեսում են։ Ավելին, երկու օր առաջ Տիգրան Ավինյան այստեղ շրջայց է կատարել, ինձ ասացին, որ նրա շրջայցից րոպեներ առաջ հեռացրել են այս պաստարտները, գնալուց հետո նորից վերականգնել են։ Շրջայցի ժամանակ քննարկում եղել է իրանց հետ, այդ հարցով պայմանավորվել ենք, որ նորից հանդիպենք, քննարկենք։ Ընդհանրապես քննարկեք, թե ինչ-որ լուծումներ նաև պարտադրեք։ Բնականաբար լուծումներ, իհարկե, լուծումների մասին է խոսքը։ Եթե իրենք չգնան ընդառաջ, ի՞նչ եք անելու։ Եվ եղել են, որ տուգանվողներ եղել են այս ընթացքում։ Տեսեք, տուգանողը մարմինը վարչական շրջանն է եղել, հիմա ես սպայն չեմ տիրապետում, ենթադրում ապրում են տուգանումներ եղած կլինեն, բայց եթե չգանք ընդհանուր հայտ, այսինքն եթե իրանք չգան կանոնների դաշտ, բնականաբար նորից կապամոնտաժեն, այսինքն նորից գովազդները կհանվեն։ Հետո նորից իրենք կտեղադրեն։ Նորից կհանենք։ Չէ, այսպես ինչքան կգտնենք, ինձ չեմ կարծում, չէ, անելալինի վիճակ չի կարող լինի։ Այս նոր չափորոշիչները, որ մտցրել են, Ավինյանը եկել է, զրուցել է ձեզ հետ, չէ, կարծեմ հանդիպել է, ինչ ասել, ինչ եք քննարկել, գոհ եք, դժգոհ եք։ Դե քննարկումը պիտի լինի գալող շաբաթ, եթե քննարկման, որ որոշում լինի, դե ամենայն դեպս գոհ ենք ընթարաչելու համար, որ չասեցին էլի, հավքի գնացեք մի աշխատեք։ Դեռ չեն տուգանել։ Չէ։ Իսկ դուք պատրաստ եք դուք էլ ձեր մասով ընթարաչ գնել, համապատասխանեցնել օրենքի չափորոշիչներին։ Հա, ոչ։ Ինչ եք պատրաստանել։ Դե ոնց պիտի համաձայնության գանք, ասենք ինչ-որ մի չափի մեջ պիտի համաձայնության գանք, այդ դրա աշխատենք։ Իսկ տեղի մասով խնդիր չի առաջացել։ Չէ։
Միայն էս արտակին գովազնա։ Միայն արտակին գովազնա։ Իսկ ձեր տուրիստական ընկերությունները ընդհանուր թե անհատներ եք։ Իսկ ոնց է հիմա գործը կա։ Հիմա չէ։ Հիմա մի քիչ կայնած է։ Լավ, շնորհակալ եմ ձեզ։ Լավ, մեքենայով եմ զբաղված, մակրտում եմ։ Այսինքն չկա, տուրիստներ չկան, քիչ են։ Քիչ է, շատ քիչ է։